Ըստ Մատթեոսի ավետարանի, Քրիստոսի ծննդյան ժամանակ արևելքից մոգերը աստղի առաջնորդությամբ գալիս եւ կանգնում են այն մսուրի վրա, որտեղ ծնվեց մարդկության փրկիչը։ Ավետարանը ոչինչ չի ասում այս մոգերի քանակի, ազգության մասին։ Եկեղեցական որոշ հեղինակներ համարում են, որ մոգերը 12-ն էին։ Առաջին անգամ երեք թվի մասին խոսում է Որոգինեսը։ Եկեղեցական ավանդությունը պահպանել է այս մոգերի անունները՝ Մելքոն, Գասպար, Բաղդասար։ Մոգերը Քրիստոսին ընծայաբերեցին ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Ոսկին խորհրդանշում էր ծնված մանկան թագավոր լինելը, կնդրուկը՝ նրա աստվածությունը, իսկ զմուրսը՝ նրա քավչարար մահը։ Միջնադարում այս երեք մոգերին նույնացրել են Նոյի երեք զավակների հետ, որոնցով բազմացավ ամբողջ մարդկությունը։